Պետականությունը հասարակության կազմակերպման բարձրագույն ձևն է։ Ազգային պետականությունը ազգի կազմակերպման բարձրագույն ձևը, ազգի առջև ծառացած խնդիրների լուծման հնարավորությունը, նրա դեմ ծառացած անվտանգության մարտահրավերների չեզոքացման ամենաարդյունավետ միջոցը։ Ըստ այդմ, երբ ազգային գոյության, ինքնության պահպանման և տնտեսական զարգացման տեսանկյունից ենք քննում արդի հայոց պետականությունը, ապա ակնհայտ է դառնում, որ առանց հայկական հարցի լուծման, այսինքն հայոց արդի պետականությանը ներկա սահմաններով և ներկա ձևով ոչ միայն իզորու չէ և իզորու չի լինելու երաշխավորելու վերոհիշյալ գործառույթների իրագործումը, այլև խիստ խնդրալույց է մնում որպես պետական ինքնիշխան և ինքնուրույն միավորի հարատևելու հնարավորությունը։ Ավելին, խնդրալույց է մնում նաև սեփական հայրենիքում հայ ժողովրդի հավաքական գոյության ապագան։ Հայաստանի Հանրապետությունը, որպես քաղաքական ինքնուրույն և արժանապատիվ միավոր, կամ կարող է գոյություն ունենալ միայն իր անօտարելի և անժամանցելի իրավունքների վերահաստատումով, կամ ընդհանրապես չի կարող գոյություն ունենալ որպես անկախ պետականություն։ Սկզբնավորվելով որպես Օսմանյան կայսրության հպատակ-հայերի անհատական և հավաքական անվտանգության և արժանապատվության հարց, հայկական հարցը աստիճանաբար վերաճել է հայոց պետականության և այդ պետականությունը ոտնահարած իրավունքների վերահաստատման հարց։ Ներկա փուլում հայկական հարցի լուծման բուն նպատակը հայոց կենսունակ պետականության ստեղծումն է, անվտանգության և զարգացման համար անհրաժեշտ նվազագույն պայմանների ապահովման ճանապարհով հայերի որպես մարդկության անբաժանելի և ինքնատիպ հատվածի հարատևման ապահովումը։ Ակնհայտ է, որ ներկայումս Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի հավաքական ներուժը քաղաքական, տնտեսական կամ ռազմական ոլորտներում զիջում է մշտապես զիջելու է Թուրքիայի և Ադրբեջանի ընդհանուր ներուժին։ Ուստի անհրաժեշտ է պայքարի և դիմակայության ողջ գործընթացը տեղափոխել այլ ոլորտ, ուր Հայաստանը ոչ միայն չի զիջում նրանց, այլև ունի շոշափելի առավելություն։ Այսինքն, անհրաժեշտ է Հայաստանի Հանրապետության և նրա իրավունքները ոտնահարած երկրների միջև եղած հարաբերությունները տեղափոխել միջազգային իրավունքի դաշտ և այդ հարաբերություններում առկա բոլոր խնդիրներին տալ իրավական ձևակերպումներ և լուծումներ։ Այս առումով, հաշվի առնելով արդի ռազմաքաղաքական իրողությունները, առաջնայինն ու հրատապը Հայաստանի Հանրապետության արևելյան սահմանների և տարածքների հարցն է, որը պայմանականորեն կարող են կոչել Արցախի հարց։ Չնայած տասնամյակներ տևած հետևողական ջանքերին, Արցախի հարցը ներկայացնել որպես ՍՍՄ տրոհումից հետո և դրա հետևանքով առաջացած զուտ տարածքային վեճի հարց և դրանով իսկ աղավաղել հակամարտության պատմական և իրավաքաղաքական էությունը, այդուհանդերձ անտարակույս է, որ այն սկզբնավորվել է որպես Հարավային Կովկասում պետականաստեղծ սկզբունքների և դրանց կյանքի կոչման հարց։ Այսինքն, հարցերի հարցը մնում է հետևյալը. արդյոք գաղութարարի և բռնազավթիչի գործողությունները Հարավային Կովկասում, մասնավորապես վարչական տարաբաժանման հարցում, կարող են օրինական հիմք հանդիսանալ այդ տարածքի վրա ստեղծված պետությունների միջպետական սահմանների համար։ Ըստ այդմ, անհրաժեշտ է հստակեցնել, թե միջազգային հանրային իրավունքը ինչ սկզբունքով է ամրագրում որևէ պետության իրավատիրությունը որևէ տարածքի նկատմամբ։ Միջազգային հարաբերությունների մեջ ցանկացած տարածքի պատկանելությունը որևէ պետության որոշվում է տվյալ տարածքի նկատմամբ միջազգային իրավական փաստաթղթով ամրագրված տիտղոսով։ Քանի որ չկա և երբեք չի եղել որևէ միջազգային իրավական փաստաթուղթ, որով Ադրբեջանական Հանրապետության տիտղոսը ամրագրված լինի Լեռնային Ղարաբաղի տարածքի կամ Լեռնային Ղարաբաղի շրջակա տարածքի վրա, ապա ակնհայտ է, որ միջազգային իրավունքի տեսանկյունից Լեռնային Ղարաբաղը երբեք չի եղել Ադրբեջանական Հանրապետության մաս։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ չկա և երբեք գոյություն չունեցել որևէ միջազգային իրավական փաստաթուղթ, որն Ադրբեջանի այսպես կոչված դեմոկրատական հանրապետության իրավատիրությունը ճանաչած լինի Լեռնային Ղարաբաղի որևէ տարածքի նկատմամբ, և Ադրբեջանի Հանրապետությունը 1918
20 թվականներին երբևէ չի կարողացել Լեռնային Ղարաբաղի տարածքի նկատմամբ իրականացնել արդյունավետ վերահսկում, effective control, ապա միանշանակորեն կարող ենք պնդել, որ պատմության որևէ ժամանակահատվածում Լեռնային Ղարաբաղը այս տարածքի ամենալայն ընդգրկմամբ չի եղել Ադրբեջանի Հանրապետության մաս։ Իսկ ՍՍՄ տարիներին Լեռնային Ղարաբաղի ենթակայությունը Բաքվին եղել է սոսկ վարչական եւ պարզապես եղել է ՍՍՄ վարչական կառուցվածքի բազմաստիճան դրսևորման արտացոլում։ Լեռնային Ղարաբաղի զուտ վարչական ենթակայությունը Բաքվին տևել է 7 տասնամյակից էլ պակաս 1921-ից 89 թվականներ։ Այդ վարչական ենթակայությունը հիմնված է եղել բացառապես Ռուսաստանի կոմունիստական բոլշևիկյան կուսակցության 1921 թվականի հուլիսի 5-ի որոշման։ Բնական է, որ որևէ կուսակցական որոշում, ներառյալ վերոհիշյալը, չէր կարող եւ չի կարող որևէ տարածքի նկատմամբ ամրագրել կամ հաստատել իրավատիրության օրինական տիտղոս։ Պետք է ընդգծել, որ Խորհրդային Միության միութենական հանրապետությունները երբեք չեն եղել անկախ պետություններ եւ երբեք չեն ճանաչվել միջազգային հանրության կողմից որպես միջազգային իրավունքի սուբյեկտներ։ Նրանք խորհրդային պետության վարչատարածքային միավորներ էին, ինչպիսիք շատ երկրներում մարզեր, վիլայետներ կամ գավառներն են։ Այսինքն, նրանք երբեք չեն եղել ինքնիշխան, հետևաբար երբեք չեն ունեցել որևէ տարածքի նկատմամբ ինքնիշխան տիտղոս, title to territory։ Հիմա մի քիչ պատմություն։ Ինչպես նշել էի վերը, Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ի հայտ է եկել 1918 թվականին, երբ նորաստեղծ Ադրբեջանական Հանրապետությունը, չունենալով որևէ իրավական կամ այլ հիմքեր, ինչպես նաև առանց հաշվի առնելու ժողովրդագրական տվյալները, փորձ է արել իր տարածքային հավակնությունները տարածել Ռուսաստանի կայսրության նախկին երկու նահանգների, Բաքվի եւ Ելիզավետապոլի ամբողջ տարածքների վրա։ Այս մոտեցումն ի սկզբանե անընդունելի է համարել Փարիզի խաղաղության վեհաժողովի կողմից 1919-20 թվականներ եւ այդ վեհաժողովին մասնակցող տերությունների կողմից Միացյալ Նահանգներ, Բրիտանական կայսրություն, Ֆրանսիա, Իտալիա, Ճապոնիա։ Փարիզի վեհաժողովի մասնակիցները իրավացիորեն գտնում էին, որ նորաստեղծ պետությունների սահմանների որոշումը պետք է հիմնված լինի ոչ թե նախկին ռուսական կայսրության վարչատարածքային բաժանման վրա, այլ ԱՄՆ նախագահ Վուդրո Վիլսոնի կողմից առաջ քաշած ժողովուրդների ինքնորոշման սկզբունքի վրա։ Արցախի հարցը, այն է Հայաստանի Հանրապետության արևելյան սահմանների հարցը, միջազգային համայնքի եւ հանրության կողմից, մասնավորապես Փարիզի վեհաժողովի կողմից, ապա եւ Ազգերի լիգայի կողմից մշտապես դիտարկվել է որպես հայկական հարցի բաղկացուցիչ մաս։ Փարիզի խաղաղության վեհաժողովի շրջանակում Հայաստանի Հանրապետության սահմանների հարցն առաջին անգամ պաշտոնապես եւ հանգամանալից քննարկվել է 1920 թվականի փետրվարի 16-ին վեհաժողովի Լոնդոնի առաջին համաժողովի ժամանակ։ Խիստ կարևոր որոշում է կայացվել ստեղծել նորանկախ պետության սահմանները հաստատող եւ որոշող հանձնաժողով։ Հանձնաժողովի կազմում ընդգրկվել են մեկական ներկայացուցիչ Ազգերի լիգայի խորհրդի անդամ երկրներից, դուք կարող եք նրանց անունները տեսնել այնտեղ սլայդի վրա եւ փաստաթղթի տիտղոսաթերթը, այն է Բրիտանական կայսրությունից, Ֆրանսիայից, Իտալիայից եւ Ճապոնիայից։ Այս հատուկ հանձնառությամբ օժտված հանձնաժողովը գործնականում ստեղծվել է 1920 թվականի փետրվարի 23-ին։ Այն պատրաստել եւ փետրվարի 24-ին թվագրված Հայաստանի սահմանների Սահմանազատման հանձնաժողովի զեկույց եւ առաջարկներ վերատարության փաստաթուղթը Report on and Proposals of the Commission for the Delimitation of the Borders of Armenia այս փաստաթուղթը քննարկման է ներկայացրել փետրվարի 27-ին այդ օրվա քննարկման նիստը նախագահող բրիտանական կայսրության արտաքին գործերի նախարար Լորդ Քերզոնը խոսելով Հայաստանի եւ Ադրբեջանի հանրապետությունների միջև տարածքային խնդիրների մասին նշել է. Ղարաբաղի, Զանգեզուրի եւ Նախիջևանի շրջանները վիճելի են, սակայն այնտեղ բնակչության հիմնական մասը հայեր են։
Քննարկման ենթարկած այս փաստաթուղթի եզրակացությունները խարսխված են Հարավային Կովկասում 1920 թվականի սկզբին գոյություն ունեցող ժողովրդագրական պատկերի վրա։ Հետագայում այս կարևոր փաստաթուղթը ներառվել է Միացյալ Նահանգների նախագահ Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի 22 նոյեմբերի 1920 թվականի ամբողջական զեկույցում որպես թիվ առաջին հավելվածի փաստաթուղթ 2։ Սա կից քարտեզն է։ Վերոհիշյալ զեկույցի դրույթները ներառվել են նաև Սևրի պայմանագրի մեջ 1920 թվականի օգոստոսի 10 որպես թիվ 92 հոդված։ Հաջորդը խնդրեմ։ Այստեղ դուք ավելի մեծացված տեսնում եք Հայաստանի արևելյան սահմանները, որն իր մեջ ներառում է հաջորդը ոչ միայն Դաշտային Ղարաբաղը, հաջորդը, այլ նաև Կարդմանքը։ Վերոհիշյալ բոլոր հանգամանքները ակնառու կերպով ցույց են տալիս, որ ժամանակի ամենահեղինակավոր կառույցի, այն է ՄԱԿ-ի իրավանախորդ Ազգերի լիգայի կողմից Արցախի, Զանգեզուրի և Նախիջևանի խնդիրները դիտարկվել են որպես հայկական հարցի բաղկացուցիչ մասեր։ Այսու կարելի անել հետևյալ եզրակացությունը. Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորումը Ազգերի լիգայի համաժողովի 1920 թվականի փետրվարի 24-ի Հայաստանի սահմանները սահմանազատող հանձնաժողովի զեկույց և առաջարկների հիման վրա լիովին համապատասխանում է միջազգային իրավունքի այդ ժամանակվա և արդի պահանջներին։ Այն ոչ միայն հիմնված է Ազգերի լիգայի խորհրդի կողմից ընդունված որոշման վրա, այլ որ կարևոր է հիմնված է այնպիսի ժողովրդավարական սկզբունքի վրա, ինչպիսին է ազգագրական տվյալները, այսինքն ժողովուրդների ինքնորոշման հիմքը։ Միանշանակ է, որ Ազգերի լիգայի խորհրդի այդ ժամանակվա բարձրագույն քաղաքական մարմնի կողմից ստեղծված հանձնաժողովի որոշումը չէր կարող և չի կարող ստորադասվել որևէ կուսակցական տարածքային ստորաբաժնման, տվյալ դեպքում Ռուսականի Դաշնության բոլշևիկյան կուսակցության որոշմանը, սա այդ տխրահռչակ որոշումն է, հիշեցնեմ, որ Ազգերի լիգայի խորհուրդն իր իրավասությամբ և դիրքով հավասարազոր է ներկայումս ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին և հանդիսանում է նրա իրավանախորդը։ Այն ամենը, ինչ Հարավային Կովկասում տեղի ունեցել 1920 թվականի ապրիլից մինչև 1921 թվականի փետրվար, այն է անկախ Ադրբեջանի, Հայաստանի և Վրաստանի բռնազավթումը բոլշևիկյան 11-րդ Կարմիր բանակի կողմից, միջազգային իրավունքի կոպիտ և բացահայտ խախտում է, և որպես այդպիսին չի կարող օրինական հիմք հանդիսանալ որևէ գործողության, այդ թվում և վարչատարածքային բաժանումների ու սահմանների համար։ Ex injura ius nor oritur, օրենքը չի կարող խարսխված ներ ապօրինության վրա, ասում է միջազգային իրավունքի հիմնական մաքսիմներից մեկը։ Նաև անհրաժեշտ է ընդգծել, որ Ադրբեջանական Հանրապետությունը նախ 1991 թվականի օգոստոսի 30-ի Ադրբեջանական Հանրապետության անկախության վերականգնման հռչակագրով, ապա և հոկտեմբերի 18-ին Ադրբեջանական Հանրապետության պետական անկախության վերականգնման մասին սահմանադրական ակտով թիվ 222 ամբողջությամբ անվերապահորեն և վերջնականապես հրաժարվել է սովետական իրավաքաղաքական ողջ ժառանգությունից, այդ թվում Կավբյուրոյի հուլիսի 5-ի որոշումից։ Ամփոփելով ասենք հետևյալը. Արցախի հարցը երբեք միջազգային կառույցների, միջազգային համայնքի ու հանրության կողմից չի դիտարկվել որպես մեկուսի տարածքային վեճի հարց, այն եղել և մնում է Հայաստանի Հանրապետության արևելյան սահմանների հարց և որպես այդպիսին հանդիսանում է հայկական հարցի բաղկացուցիչ մասը։ Ըստ այդմ, Արցախի հարցը կարող է և պիտի լուծում ստանա միջազգային իրավունքի հենքով, խարսխված գերտերությունների պարտականությունների և նրանց քաղաքական կամքի վրա, ինչպես նաև հայ ժողովրդի հավաքական ջանքերի և գործնական նպատակասլացության շնորհիվ։ Շնորհակալություն։ Բաժանորդագրվեք «Սասնա Ծռեր» համահայկական շարժման YouTube ալիքին։